Թեև առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու գրանցման վերջնաժամկետը լրանում է ընդամենը 7 օրից, արտախորհրդարանական ուժերից շատերը դեռ վերջնական չեն որոշել, մասնակցելու են արտահերթ ընտրություններին, թե ոչ։ Ամեն պահ ինչ որ մի նորություն ես լսում, մի քայլ է կատարվում քաղաքական դաշտում, որը ըստ էության որոշումը մի փոքր կարող է փոխել։ Այդ 1%-ը ընդամենը, որ ավելա, դա դաշինքային հարաբերություններին է վերաբերվում։ Ես 34%-ով, այսպես ասեմ, կողմ եմ, որ դաշինքային մոտեցմամբ շարժվենք առաջ։ Ժառանգություն կուսակցությունից բացի Հայազգային կոնգրեսն իր հերթին վերջնական որոշում չունի, կմասնակցի թե ոչ, դեռ քննարկում են, առանց սակայն հստակեցնելու, թե ինչն է խոչընդոտում մասնակցել արտահերթ ընտրություններին։ Ժառանգությունում հստակ է դժվարանում են որոշում կայացնել հանրապետական կուսակցության ընդունած ընտրական օրենսգրքի պատճառով, որը Հայաստանի նոր իշխանությունները չկարողացան փոխել։ Ծրագրային, կանոնադրական, կազմակերպչական որևէ խնդիր չկար, եթե ընդունվային այդ փոփոխությունները, բայց ռեյտինգայինը խնդիր առաջացում է, ուստի և այս քննարկումները շարունակվում են մինչև հիմա այս պահին, և ես ինքս էլ կոնկրետ որևէ կողմնորոշում չունեմ, որ նաև առաջարկեմ գործընկերներին։ Միանշանակ դա կարող ենք ասել, որ ըստ ժառանգության ղեկավար Արմեն Մարտիրոսյանի, իրենց կուսակցության նման երկար տարիներ ընդդիմադիր ու ֆինանսական հոսքերի չտիրապետող ուժերի համար խնդիրը ռենտինգային ընտրակարգով պայքարելը։ Ծանր իրավիճակ առաջացավ ընտրական օրենսգրքի փոփոխությունները չընդունելու պատճառով, և ըստ էության մենք նորից գնում ենք ապակահական, ապակուսակցական, նույնիսկ ապապետական կալի ասել ընտրական համակարգով, որը որևէ կերպ ընդունելի չէ, և սա արդեն բերում է նրան, որ քաղաքական, գաղափարական, այսպես ասեմ, պայքարը ցավոք սրտի նաև կարող է ուղղվել տեղերում ձայն բերողների, այսպես ասեմ, ինստիտուտի գործարկմանը։ Նորաստեղծ հայ կառուցողական կուսակցության ղեկավար Անդրեաս Ղուկասյանի կարծիքով գործող ընտրական օրենսգիրքը հանրապետականը ստեղծել էր քաղաքական դաշտ նոր կուսակցությունների մուտքը կանխելու համար։ Հայ կառուցողականները ևս վերջնական չեն որոշել, մինչև նոյեմբերի 14-ը փաստաթ խտեր կտանեն կենտրոնական ընտրական հանձնաժողով, թե ոչ։ Խնդիր ունենք հասկանալ մասնակցելու ինքնուրույն ուժերի հետ, բարձ կլինի մոտակա որը պատճառը նաև ընտրական համակարգն է ռեյտինգային, որը որ նորաստեղծությունների համար ավելի բարձր լանկա է ստեղծում պահանջների, ստեղծագրական, ծրագրավի չափը և Մեկ այլ նորաստեղծ քաղաքացու որոշում կուսակցությունում, որում ներգրաված են նախկին ակտիվիստներ ու հասարակական կազմակերպությունների աշխատակիցներ, որոշումն արդեն կայացվել է, սակայն դեռ քննարկում են ռեսուրսներ հայթայթելու հարցը։ Կուսակցության գործադիր Մարմնի անդամ Կարեն Հարությունյանի խոսքով, գործող ընտրական օրենսգիրքն ու ռեյտինգային համակարգը շատ խոչընդոտներ է ստեղծում նաև իրենց կուսակցության համար։ Ոչ պաշտոնական որոշում կա մասնակցելու, բայց դեռ վերջնական, դա կախված է տեխնիկական նաև հարցերից, բայց ամեն դեպքում մենք հակված ենք մասնակցելու։ Տարբեր անդամներով տարիներ շարունակ ասում ենք, որ ընտրություններին պետք չի մասնակցել, որովհետև կեղծված են, և դրանով մենք ապակաղաքականացնում ենք ընդհանրապես քաղաքականությունը։ Ու հիմա դրիվ հակառակն է, այսինքն մենք հասանք նրան, որ այդ ընտրությունները արդեն չեն կեղծվելու, և մինչև դա էլ մենք քաղաքականության մեջ ենք։